Պարոն Խաչատրյան, երեք տեղի ունեցավ թիմ արտահերտ ընտրություններ Սիսիանում եւ Անիում, որտեղ քաղաքացիական պայմանագրի զուսակցությունը մեծամասնություն է, ձևավորեց նախնական տեղեկություններով, բայց նաեւ ազանգեր կան, ասում են, սա խախտումներով է, ճնշումներ են եղել, դուք Սյունիքից եք ընտրված որպես պատգամավոր, ի՞նչ կասեք այս խախտումների վերաբերյալ։ Նախ ասեմ, որ այդ ամբողջական տվյալները, որոնք հրապարակվում են մամուլում, ամբողջական տվյալներին չեմ ծանոթացել, տենց մի քանի բան նայել եմ, պետք է ասեմ, որ եթե կան հաղորդումներ խախտումների մասին, վստահ եղեք, որ այդ հաղորդումները բավականին լուրջ ուսումնասիրության առարկա են լինելու, որևէ հաղորդում առանց ուսումնասիրության չի կարող մնալ, բայց պետք է ասեմ, որ հաղթանակները բավականին ոգևորիչ են եւ բավականին լուրջ հաղթանակներ են եւ ծանրակշիռ, ձայների հավաքած տոկոսներից այդ ամենը երևում է եւ հատկապես Սիսիանում, որ հաղթանակը կարելի ասել ձայների քիչ է մնում, որ լիներ արդեն որակյալ մեծամասնությամբ, որ չէ բացարձակ, եւ այո, այդ հաղթանակները բավականին ոգևորիչ են եւ պետք է ասեմ, որ սա ցույց է տալիս նաեւ, որ ընդրական պրոցեսները քարոզարշավը բավականին ինտենսիվ է ընթացել եւ արդյունավետ, ընդրության արդյունքներից ավելի քան գոհ եմ ես։ Եվ սակայն ինչ վերաբերում է այն բոլոր հրապարակումներին, տեղին եւ անտեղին, որոնք որ կան, այդ հրապարակումները հաստատ քննության եւ ուսումնասիրության առարկա են դառնալու։ Պարոն Խաչատրյան, մենք հա գիտենք Սյունիքը ինչ անվտանգային խնդիրների առջև է կանգնած, Սիսիանի ուղությամբ 21 թվականին, 22 թվականին եղել է ճշնամու հարձակումները, այ իրենք ձեզ վստահեցին, նկատի ունեմ ուժին, ինչպես եք դուք իրենց անվտանգությունը երաշխավորելու։ Ուրեմն սախապ չանեք, որտեղ իշխանասարում օրինակ քպել։ Ուրեմն ասեմ ձեզ հետևյալը, որ անվտանգության երաշխավորումը եւ ընդհանրապես անվտանգային մակարդակի ապահովումը մի գործողություն չէ եւ մի ուղղությամբ գործողությունների իրականացում չէ, դա մի ամբողջ համալիր գործողությունների եւ ծրագրերի իրականացում է, սկսած տնտեսական ծրագրերից, վերջացած իհարկե անվտանգային պաշտպանական եւ մի շարք այլ բանակի հետ կապված խնդիրների լուծմամբ։ Պետք է ասեմ, որ այսօր բանակի բանակում իրականացվող բարեփոխումները բավականին մեծ թափով են ընթանում եւ ընթանում են շատ ուղղություններով, թեև այդ մասին քիչ է խոսվում եւ քիչ է լուսաբանվում հասկանալի պատճառներով, սակայն ժողովուրդը այդ ամենը տեսնում է, տեսնում է եւ կատարված աշխատանքները եւ ներկայումս կատարվող աշխատանքները, միանշանակ պաշտոնապես հայտարարում եմ, որ այն աշխատանքները, որոնք այսօր իրականացնում են բանակում, շրջադարձային են, շրջադարձային բարեփոխումներ են, որոնց մասին հնարավորինս քիչ է խոսում եւ քիչ է լուսաբանվում, բայց իհարկե կգա ժամանակը, որ այդ արդյունքները մենք կտեսնենք, սակայն հատկապես սահմանապահ սահմանամերձ բնակավայրի բնակիչները, ինչքան էլ որ քիչ խոսենք եւ քիչ ասենք, նրանց համար այդ ամենը տեսանելի է։ Պարոն Խաչատրյան, քանի որ խոսեցինք անվտանգային խնդիրների մասին, Արցախում հա վերջին մի քանի օրերին իրավիճակը լարված է, Թշնամին փորձել է առաջ խաղացում գրանցել, նաև ինչ որ կարևոր նշանակության բարձունք է գրավել եւ վերահսկում է Ստեփանակերտ Լիսագոր այդ գրունտային ճանապարհը, այսօր նաև փորձել է եւս մեկ առաջ խաղացում կատարել, որը մեր զինվորների կողմից կանխվել է, ընդհանրապես Արցախում ստեղծված այս իրավիճակը ինչպես է դուք մեկնաբանում եւ ինչ զարգացումների սպասենք։ Արցախում իրավիճակը բավականին բարդ է եւ ադրբեջանական կողմը հստակ ցույց է տալիս, որ ինքը արհամարում է նոյեմբերի 9-ին ձեռք բերված պայմանավորվածությունները եւ հենց իր ստորագրությունը եւ երեք երկրի ղեկավարների ստորագրությունները եւ հավաստումները, եւ այս առումով երաշխիքը այդ համաձայնագրի երաշխավորը, այդ համաձայնագրի կետերի պահպանման Ռուսաստանի Դաշնությունն է Արցախում, եւ իհարկե մենք ակնկալում ենք, որ ռուս խաղաղապահ ուժերը հաստատ գործուն միջոցներ կիրականացնեն, որպեսզի ադրբեջանական զինված ուժերի առաջ խաղացումը, զինված ուժերը գտնվեն այն վայրում, որտեղ գտնվել են մինչ այս պահը,
Եվ գիտեմ, որ այս պայդրությամբ խաղապահ ուժերի կողմից գործուն միջոցներ են ձեռնարկվում, չգիտեմ որքանով դա նրանց կհաջողվի իրականացնել, որովհետև Ադրբեջանը արդեն սանձարձակ վարքագիծ է դրսևորում և չգիտեմ ռուսական կողմին ինչքանով հնարավորություն կունենա սաստել այդ սանձարձակությունը, բայց ինտենսիվ աշխատանքներ են այս պահին իրականացվում, որպեսզի ադրբեջանցիները հետ գրան այն դիրքերը, որտեղ որ գտնվել են մինչ այդ։ Ավելի վաղ էլ, հա, մեկ տարի առաջ փարուխներ խուժումից հետո ստեղության հետ չքաշվեցին, հա, ադրբեջանցիները, հիմա խրամորդի այգիների մեծ մասը ադրբեջանցիների վերահսկողության տակ է, մարդիկ նաև իրենց այգիներում աշխատանք չեն կարողանում անել, սա նաև հաշվի առնելով ինչ համոզմունք ունեք, հա, որ ինչ արդյունք կտա ռուս խաղապահների գործողությունները, արդյոք իրավիճակը փոխվի տեղում, թե ոչ։ Ընդհանուր առմամբ իհարկե անվտանգությունը երաշխավորվում է ռուս խաղապահների միջոցով, որովհետև դժվար է պատկերացնել, թե ինչպիսի իրավիճակ կստեղծվեր, եթե ռուս խաղապահները այնտեղ չլինեին, իհարկե, բայց ռուս խաղապահները պետք է իրականացնեն հստակ բոլոր այն պարտավորությունները, որոնք իրենք ստանձնել են, հստակ, և պարտավորությունների անգամ փոքր թերացումներ, որոնք իհարկե մեծապես պայմանավորված են Ադրբեջանի սանձարձակ պահվածքի հետ, արդեն բերում են մեծ վնասների մեր Արցախի համար, հետևաբար մենք հույս ունենք, որ ռուսական կողմը անպայման գործում միջոցներ կձեռնարկի, բացի այդ նրանց վարչարարության մեջ որոշակի փոփոխություն կնկատվի, ավելի հատու և ավելի գործում միջոցներ կձեռնարկեն, որպեսզի Ադրբեջանին կանխեն նման գործողություններ իրականացնելուց, բայց դրա հետ մեկտեղ իհարկե Հայաստանի Հանրապետությունը նաև ձգտում է, որպեսզի հնարավորինս մեխանիզմները ևս մեխանիզմներ լինեն ադրբեջանական սանձարձակ պահվածքը սաստելու համար, իհարկե փաստահավաք խմբերի ներկայություն և այլ միջազգային, որպեսզի մենք հստակ երաշխիքներ ունենանք, որ նման դեպքեր չեն իրականացվի։ Այս պահի դրությամբ Ադրբեջանը, այո, ամբողջ աշխարհին ցույց է տալիս, որ ինքը արհամարհում է այն ձեռբերումները, այն համաձայնագրերը, որոնք որ կնքվել են 2020 թվականի նոյեմբերին։ Պարոն Խաչատրյան, և հայ-ռուսական հարաբերությունների անվտանգության համատեքստում ես մի թեմա է քննարկվում, Ռոմի կանոնադրությունը, ասում են, որ սա կրակի վրա յուղ լցնել է, ընդդիմությունից են ասում, հա, այս գործընթացի շարունակումը, վավերացումը հերթ արդեն ազգային ժողովին է, ձեր խմբակցում դուք Ռոմի կանոնադրության վավերացումը, գիտեք սահմանադրական դատարանը հաստատեց, որ համապատասխանում է սահմանադրությանը, դուք որևէ քննարկում ունեցել եք խմբակցությունը, ինչպես պետք է։ Ոչ, այս դրության որևէ քննարկում չունեմ, այդ մասին կարող եմ հետագայում ես կարծիք ասել։ Ունեք, եթե Ռուսաստանի նախագահը վավերացնելուց հետո գա Հայաստան, պան Խաչատրյան։ Ինչը։ Ռուսաստանի նախագահը թե Ռոմի ստատուտը վավերացնելուց հետո գա Հայաստան, հիմա միջազգային քրեական դատարանն ասում է, որ այն պետությունները, որոնք վավերացրել են, դա պետք է Ռուսաստանի նախագահին ձերբակալեն, նա պատերազմական հանցագործը, որ գա Հայաստան, մենք ինչ չենք անելու, կամ հնարավոր է, որ մենք հանուն նրա չվավերացնենք։ Ամեն ինչ էլ հնարավոր է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այս պահին պետք է առաջնորդվի իր ազգային և պետական շահով, և առաջնայինը մեր Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահն է, ինչպես թելադրի մեր ազգային և պետական շահը, մենք այդպես էլ վարվելու ենք։ Պարոն Խաչատրյան, բայց ավելի վաղ նաև իշխանության ներկայացուցիչները խոսում էին հենց որ ազգային շահն է, հա, դրդում, որպեսզի նման քայլի գնանք, քանի որ Ադրբեջանի ագրեսիայից հետո ազգային շահը այդքան էլ ազգային շահը այդքան էլ միասեր չէ, և ազգային շահի մեջ բազմաթիվ կոմպոնենտներ են մտնում, և վստահ կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը վարելու այնպես, ինչպես ազգային շահն է թելադրում, և պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, մենք Ռուսաստանի հետ ունենք ռազմավարական նշանակության համաձայնագրեր, պայմանագրեր, և դա ամբողջ աշխարհն էլ հասկանում է, որ այդպես է, և կրկնում եմ, մենք փոքր երկիր ենք և առաջնայինը, որից պետք է բխեն մեր բոլոր գործողությունները, թե դիվանագիտական և բոլոր, դա առաջնայինը մեր ազգային ու պետական շահն է լինելու։ Եվ ճշտում, պարոն Խաչատրյան, եթե օրինակ նույն Վլադիմիր Պուտինին ձերբակալելու օրդերը հրամանը չլիներ միջազգային քրեական դատանից, հնարավոր էր հենց իշխանությունը հստակ գնար, հա, վավերացման, բայց հիմա այլ իրավիճակ է և հնարավոր է փոփոխություն
Չեմ կարող ասել ինչ քննարկումներ կունենան, քննարկումների արդյունքներում ինչ որոշումներ կայացեն, այս պայի դրությամբ, որ ճիշտն ասեմ, այդքան խորությամբ չեմ ուսումնասիրել այդ հատվածը, բայց կարծում առաջիկա օրերին անպայման ես ավելի ստույգ կարտահայտեմ իմ կարծիքը։